Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 21. Երկնիշ թվից միանիշ թվի հանում, առանց կարգային անցման։ Վարժություն 128, օգտվելով նկարից կատարիր գործողությունը։ 9-ից հանած 5, 19-ից հանած 5, 29-ից հանած 5, 59-ից հանած 5, 79-ից հանած 5։ Երկու տասնյակը պահպանել եմ, 9 միավորից հանել եմ 5 միավորը։ Վարժություն 129, յուրաքանչյուր նկարին համապատասխան կազմիր հավասարություն։ 38-ից հանած 4, 56-ից հանած 3, 25-ից հանած 5, իսկ վերջում տրված է օրինակը։ Վարժություն 130, հաշվիր արտահայտության արժեքը, սա ինքնուրույն կհաշվեք։ Վարժություն 131, շարունակելով մեկդ մյուսին լրացրեք վանդակները։ Նման օրինակ վարժություն մենք էլ ենք կատարել։ Հերթով կատարելու ենք մաթեմատիկական գործողությունները և ստացված պատասխանները գրելու ենք դատարկ վանդակներում։ 28-ից հանած 4, հավասար է 24, 24-ին գումարած 5, հավասար է 29, 29-ից հանած 3, հավասար է 26, 26-ին գումարած 1, հավասար է 27, 27-ից հանած 6, հավասար է 21, 21-ին գումարած 8, հավասար է 29, 29-ից հանած 4, հավասար է 25։ Վարժություն 132, Աշոտը և Արմենը ծնվել են նույն թվականին, Աշոտը ծնվել է օգոստոսի 5-ին, իսկ Արմենը օգոստոսի 29-ին, տղաներից ով է մեծը և քանի օրով։ Դրա համար պետք է 29-ից հանենք 5, կստանանք 24, և կիմանանք, որ Աշոտը Արմենից 24 օրով մեծ է։ Կարենն ու Արթուրը ծնվել են նույն թվականին, Կարենը ծնվել է նոյեմբերի 23-ին, Արմենը 5 օր հետո։ Երբ է Արմենի ծննդյան օրը։ Խնդիրը լուծելու համար պետք է 23-ին գումարենք 5։